Duin's mother spoke Leek. Чувахинас, на дерпитки курцу не на інзет. Լավ է, փոքրիկ։ Նորից քո հոտից գար էր մոլորվել, Դավիթ։ Եղյապ, դու պետք է տեսնեիր այս արյուծը, հանկարծակի հայտնվեց, բայց ես հաղթեցի նրան։ Ժամանակ չունեմ քո պատմությունների համար, հայրը կանչում է քեզ։ Ես ասացի, որ նա չի կարող լինել այն տղան, ում փնտրում ես, նա երեխա է, կրկին նա իր ավագ որդուս, Եղյաբին։ Ոչ, տերը նրան է ընտրել։ Դավիթ, դու ընտրված ես, որպեսզի մեկ օր դառնաս Իսրայելի թագավորը։ Նա հնարին է։ Նա պարզապես երեխա է։ Ինչի պատճառով ես։ Դու այդքան յուրահատուկ։ Ես եմ լինելու մեր դպրոցի երաժշտական խմբի կիթառարը, Քվանտում։ Ինչու ես իզուր լսումների մասնակցում։ Այստեղ դու լավ ես նվագում, Քվանտում, բայց մարդկանց առաջ նվագելը այլ բան է։ Պարոն Ջոնսոն, դպրոցի երաժշտական խմբի կիթառահարի առաջին թեկնածուն Քրիս Քվանտումն է։ Քրիս, դու նրանց թե ինչի ես ընդունել։ Քրիս, այս ինչ ես անում, դու միշտ նվագում ես։ Այո, բայց ոչ, գիտես, մարդկանց առջև։ Այլևս չեմ ցանկանում տեսնել այս կիթառը։ Քրիս, այնքան լավ է, որ տուն ես եկել։
Քրիսը հեռացավ բեմից լսման ժամանակ։ Դու ասացիր, որ ոչ ոքի չես պատմի։ Ինչ? Ես միայն պատմեցի Գիզմոին։ Նա ռոբոտ է, մի մոռացիր։ Ես ունեմ այն, ինչ հենց հիմա պետք է քեզ։ Դե լավ, Քրիս, հենց որ Գիզմոն նորոգի կոլարը, դեռ ժամանակ կա, որ վերադառնաս ու մասնակցես լսմանը։ Մոռացիր այդ մասին։ Դու առաջարկեցիր, որ լսման ժամանակ ես առաջինը նվագեմ, եւ դա լավ միտք չէր։ Ես այլևս երբեք չեմ նվագի։ Գիտես, դու լուրջ չես խոսում։ Դու պարզապես մի փոքր վախենում ես բեմից եւ վերջ։ Ոչ, Թոդը ճիշտ էր։ Ես կարող եմ նվագել, երբ մենակ եմ, բայց ես չեմ կարող նվագել խմբում եւ մարդկանց առջեւ։ Միգրացը։ Ավոչ, մի հանիր դա։ Ես արդեն լավ չեմ զգում ինձ։ Ես տանում եմ ձեզ հանդիպելու մի մեծ հերոսի հետ, ով հատուկ պարգևներ էր ստացել Աստծոց։ Թող որ դուք աչքեր ունենաք տեսնելու և ականջներ լսելու համար։ Երկրորդ, մենք ժամանակ չունենք դրա համար։ Գիզ, այստեղ ինչ-որ բան ծանոթ է քեզ։ Ես գիտեմ, որ նախկինում հանդիպել եմ քեզ։ Ես նկատել եմ մի տարօրինակ արարածին։ Զգուշ եղեք, զգուշ եղեք։ Հերիք է, Գիզմո, պարզապես տեսացրիր տարածքը եւ ասա ինձ, թե որտեղ եւ որ ժամանակում ենք մենք։ Իմ գեոզգայարանները ցույց են տալիս, որ մենք Բեթլեհեմից դուրս ենք։ Ես հայտնաբերեցի երկու բանակ մեզանից համարյա 13 կիլոմետր հեռավորության վրա դեպի հարավարևմուտք, եւ մենք յետ ենք գնացել մոտ 3000 տարով։ Բանակներ, այո, հետաքրքիրը։ Բանակները հետաքրքիր չեն։ Կարո՞ղ եմ ես վրա հարցակվող արջը հետաքրքիր լինել։ Ինչու՞ ես վրա պետք է արջ հարցակվի։ Մի հարցրու ինձ, հարցրու արջին։ Արջ։ Գիզմո, պաշտպանական դիրք ընդունիր։ Քեզ մայրիկիս եմ ուզում։ Նա նկատի ուներ պաշտպանական դիրք մեզ համար։ Սպանեցիր արջին դրանով, ես պետք է գնեմ մեկ հատ ինձ համար։ Հաճելի է տեսնել, որ իմ պաշտպանական դիրքը դեռ գործում է։ Այո, Գիզ, դու շատ օգնեցիր մեզ։ Դու ո՞վ ես։ Ես Դավիթն եմ։ Ես Ջոյն եմ։ Հեյ, իսկ ես Քրիսը։ Ես քաղցած եմ։ Ինչ, ես ոչինչ չեմ կերել այսօր։ Հեյ, շնորհակալություն մեզ փրկելու համար։ Ավելի լավ է, հեռու մնաք արջերից ապագայում։ Իսկ ո՞ր էիր դու գնում։ Ես կերակուր եմ տանում իմ եղբայրներին, ովքեր կրվում են փղշտացիների դեմ։ Հրաշալի է։ Երեխաներ, եկեք գնանք եւ տեսնենք։ Նվախենում է գիթառ նվագել մի քանի երեխաների առջև, բայց գնում է ուղիղ պատերազմի դաշտ։ Իհարկե, ինչու ոչ։ Իսկ դու երբևէ եղել ես կրվի դաշտում, ինչպես քո եղբայրները։ Իմ ընտանիքը մտածում է, որ ես շատ փոքր եմ կրվելու համար։ Նրանք մտածում են, որ ես միայն կարող եմ հոգ տանել գառների մասին։ Լսիր, Գիզմո, դու պետք է մտածես, թե ինչպես տուն տանել մեզ։ Քրիսը պետք է դպրոց վերադառնա մինչև խմբի լսման ավարտը։ Ջոյ, դու գիտես, որ մենք չենք կարող տուն գնալ, մինչև գիտ գրոցը չտանի մեզ։ Բայց միգուցե կա ինչ-որ միջոց, որը մենք դեռ չենք փորձել։ Գիզ, սա կարևոր է։ Լավ, մենք կարող ենք փորձել Էյնշտեյնի հարաբերականության տեսությունը։ Իսկապես։ Եթե ես ճանապարհորդեմ լույսի արագությունից ավելի արագ, ես կտեղափոխվեմ ժամանակվա մեջ։ Կոնկերը տարօրինակ է։ Օ՜, դու դեռ այնքան բան չգիտես նրա մասին։ Իսրայելցիների բանակը հենց մեր ներքևում է։ Նա կարող է ծպտվել։ Ես ծպտվելու կարիք չունեմ։ Ես հպարտ եմ նրանով, թե ով եմ։ Եթե դու գնաս այդտեղ քո զրահով, նրանք կստիպեն քեզ կռվել։ Կռվել։
է, ես ընդամենը խեղջ փոքրիկ հովիվ եմ։ Լավ է, վաղ կոտ։ Այդ ինչ էր։ Լսեք ինձ, լսեք ինձ, իսրայելցի մրջուններ, ուղարկեք ձեր ամենալավ զինվորին։ Եթե նա հաղթի մեր զինվորին, մենք և մեր աստվածները կհանձնվենք ձեզ և ձեր ասուն։ Դու այնքան էլ ուժեղ չես երևում, ես կհաղթեմ քեզ մեկ ձեռքով։ Քո կարծիքով ես կոչ էի անում կրվել ինձ հետ, ես ասում էի կրվեք Գողիաթի հետ, գետացի հսկա Գողիաթի հետ։ Հոնարվիր իմ արջև, ով Իսրայել, ոչ ինչ չի կարող փրկել ձեզ հիմա, ձեր աստվածը չի կարող ոչ ինչ անել ձեզ համար։ Ինչ է կատարվում ձեզ հետ, ինչու ոչ ոք չի կրվում նրա հետ, միթե մեր աստծո բանակները չեն կարող հաղթել մեկ մարդու։ Ինչ ես անում էստեղ փոքրիկ եղբայր։ Եղյապ, դու պետք չես այստեղ, գնա գառներիդ մոտ։ Ինչ եմ արել, ես ընդամենը հարցնում էի։ Գնա այստեղից, սա երեխայի տեղ չէ։ Միթե բանակը չգիտի, թե ինչու է եկել այստեղ և որն է նրա նպատակը։ Եթե նրանցից ոչ մեկը չկրվի այդ հսկայի հետ, ես կկրվեմ։ Ինչ? Դավիթ, կարիք չկա, որ դու անես դա։ Ես ընտրված եմ Տիրոջ կողմից և իմ ժամանակը եկել է։ Մեր բանակները ասես կաթվածար են եղել, նրանք ուղարկեցին իրենց ամենաուժեղ զինվորին, մենք պետք է անենք նույնը, նա ով հաղթի կշահի պատերազմը։ Միթե չկա որևէ մեկը, ով կցանկանա կրվել այդ զինվորի դեմ։ Իմ տեր, այստեղ կա մեկը, ով ցանկանում է կրվել փղշտացի հսկայի հետ։ Նա նույնպես հսկա է, բայց գառների համար։ Հովիվ Դավիթը։ Կատակների ժամանակ չէ, տարեք նրան այստեղից։ Իմ տեր, ես չեմ վախենում ոչ մի փղշտացուց։ Ինչ կարող է անել մեկ երեխան։ Ինչ չի կարող անել մեկ երեխան, եթե աստված նրա հետ է։ Իմ տեր, աստված արդեն ազատել է ինձ արջերից և արյուսներից։ Նա ուժ է տվել ինձ նրանց հաղթելու համար, նա նույնպես ուժ կտա ինձ այդ փղշտացուն հաղթելու համար։ Դու մենակ ես գնալու։ Ոչ, աստված կլինի ինձ հետ։ Ինչպես կամենաս։ Ոչ, սա խելագարություն է։ Բավական է, կլինի այնպես, ինչպես ես ասացի։ Վաղը, դու կհանդիպես Գողիաթին մարտի դաշտում, Դավիթ, թող աստված քեզ հետ լինի։ Քեզ մոտ լավ է ստացվում։ Դու նվագում ես։ Նվագում էի։ Ինչու դադարեցիր։ Դե, միգուցե մարդկանց դուր չի գալիս իմ նվագելը։ Իսկ ում համար ես նվագում, մարդկանց։ Ես նվագում եմ նրա համար, ով տվել է ինձ այս տաղանդը։ Ես նվագում եմ Աստծո համար։ Երանի իմ կիթառը մոտս լիներ։ Շնորհակալություն, գիզ։
շատ լավ է, լավ ստացվեց։ Լսիր, դու այնպես ես նվագում, ասես արարիչը հպվել է քեզ։ Շնորհակալություն, դու նույնպես։ Եթե նա տվել է քեզ այդ պարգևները, Քրիս, միթե չպետք է օգտագործես դրանք նրա պարգի համար։ Երևի այո։ Դավիթ, եթե ոչ ոք չի հավատում, որ դու չես կարող հաղթել Գողիաթին, ինչու ես այսքան համոզված, որ կհաղթես։ Ես գիտեմ իմ սրտում, որ Աստված ինձ հետ է։ Նա ուշ կտա ինձ, երբ ես դրա կարիքն ունենամ։ Սա նման է երաժշտությանը։ Եթե դու օգտագործում ես այն պարգևները, որ նա տվել է քեզ, դու երբեք չպետք է վախենաս նվագելուց։ Այնպես որ, եթե Աստված կարողություն է տվել քեզ, ուրեմն հսկայի չափը կամ լսողների քանակը կարևոր չէ։ Կարծում եմ, որ դու հասկացար։ Սա պետք չէ ինձ։ Ես չեմ կարող գրել այս պարազինությունը։ Լավ, գոնը վերցրու իմ վահանը։ Տերը կլինի իմ վահանը։ Այդտեղ օն ամենակ չէ։ Ուրեմն, կա ինչ-որ մեկով կկրվի Գողիաթի հետ այսօր։ Այս սպասում եմ։ Ես կկրվեմ նրա հետ։ Ներիր, բայց դու այնքան փոքր ես։ Այս ինչ եք անում, ես զինվոր եմ խնդրում ձեզանից, և դուք նրան եք ուղարկում։ Դու վախենում ես Իսրայելի ամենափոքրից։ Դե լավ, Գողիաթ նախաճաշը պատրաստ է։ Իմ եղբայրը կորցնելու էր կյանքը, միգուցե ես պետք է… Տերը կհանձնի քեզ իմ ձեռքը, շուտով ձեր բանակի մարդիկ կերակուր կդառնան երկնքի թռչունների համար։ Այդ խոսքերի համար, երեխա, ես կտոր-կտոր կանեմ քեզ, իսկ հետո կփոշիացնեմ քո ոսկորները։ Կշարժես, որ կարողանամ սպանել քեզ։ Ոչ, պատերազմը տիրոջին է, դու չես սպանի ինձ այսօր։ Դու մահանալու ես։ Դու գալիս ես ինձ վրա սրով և նիզակով, բայց ես գալիս եմ քեզ վրա զորքերի տիրոջ անունով։ Քո Աստված թույլ է։ Իմ Աստված թույլ չէ։ Նարեցտա, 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 Նարեցտ
Դուք տեսաք նրան, իմ եղբայր Դավիթը սպանեց Գողիաթին։ Բոլորը ասացին, որ նա չի կարողանալ դա, բայց նա արեց դա ասոքնությամբ։ Քրիս, արկածն ավարտվում է, մենք վերադառնում ենք։ Ահա, որքան չեմ սիրում սա։ Արդյոք մենք այնտեղ ենք, որտեղ ես մտածում եմ։ Ահ, լսումներն ավարտվել են։ Իսկ ո՞ւմ համար ես դու նվագում։ Ես նվագում եմ Աստծո համար։ Այնպես որ, եթե Աստված կարողություն է տվել քեզ, ուրեմն հսկայի չափը կամ լսողների քանակը կարևոր չէ։ Գիզմո, տուր կիթառս։ Գնա եւ ցույց տուր նրանց, Քրիս։ Ինչ ես ուզում։ Գիտեք, քիչ առաջ իմ լարը կտրվեց, եւ ես շփոթվեցի, եւ ես ցանկանում եմ եւս մեկ անգամ մասնակցել լսմանը։ Ոչինչ չի ստացվի։ Բարի գալուստ մեր երաժշտական խումբը որդես։ Oh!